Հայաստանում խորհրդանշաբար ընտրված 7 միլիարդ դրոր բնակիչը արթիկից է։ Երջանիկ մայրը հավատում է, որ նախախնամության հովանավորությունն արդեն իր ընտանիքին ուղեկից է, վկան հանրային հետաքրությունը, առատնվերները եւ անկեղծ շփումները։ Միավորված ազգերի կազմակերպության վիճակագրությամբ աշխարհի բնակչությունը 7 միլիարդի սահմանը հատեց գիշերը։ Քանի որ հնարավոր չէ ճշգրիտ հաշվարկել, թե որտեղ է ծնվել եւ ով է լինելու 7 միլիարդերորդը, Հայաստանում էլ այս բախտավորի ընտրությունը արվում է կամայական սկզբունքով։ Սպասում ենք մեր 7 միլիարդ երրորդ բալիգին, երբ որ արդեն ծնվեց այս երեխան, 7 միլիարդ երրորդ երեխան, ես շատ եմ հուզված, ուրախ եմ։ 20-ամյա Սյուզաննան չգիտեր, որ առաջնեկի ծննդյան առիթով այսքան հանրահայտ կդեռնա։ Ֆիզիկական թուլության մասին մոռանում է։ Շատ ուրախ եմ, որ առաջին բալիկը լինելով հանդերձ, նաև շատ ճանաչված երեխա է։ Շատ կցանկանամ, որպես իր համար, որ ինքը սաղ կյանքում միշտ սենց հաջողությունների հասնի։ Մոսկվա արտագնա աշխատանքի մեկնած հայրիկին արդեն հասցրել են աչքալուսանք տալ, թե ֆիզիկապես կնոջ եւ բալիկի կողքին չէ, բայց վստահեցրել է, արդեն հանրահայտ երեխան պիտի արդարացնի իրենց հույսերը։ Եթե շուտ ծնվեր, իր ժամանակի շուտ, իր հայրիկը կար կհասներ։ Երջանկությունը այստեղ կիսեր մեր հետ։ Վիճակագրությունը փաստում է, որ մեր երկրում ծնելիությունը նվազել է, նշում է ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչ Գարիկ Հայրապետյանը։ Նա համակարծիք է, որ այս պարագայում սոցիալական գործոնն առավել ազդեցիկ է։ Միանշանակ լուծում այս հարցին տալ չեն կարող, սա պետք է լինի կոմպլեքս լուծում բոլոր ուղղություններով, այդ թվում եւ այդ թվում նաեւ բարեհոգեբանական վիճակը վերականգնելու առումով։ Օրվա առիթով հյուրերը նվերներ են բերել արթիկի ծննդատանը, ինչի անհրաժեշտությունն այստեղ վաղուց պահանջված էր։ Կենտրոնը ընտրվեց հաշվառնելով աշխարհագրական դիրքը, ծնելությունը եւ բացի դրանից նախկինում այստեղ ՄԱԿ-ի բնակության հիմնադրամը ինքը ուներ ծրագիր, նվիրվեց այդ ամենավերջին ժանակակից գերձայնային սարքավորումը, որբեսի արտիկի շրջանի կանանց հեղիներին հսկելու հետազոտելու համար։ Նվարտատի երջանկությունը չափ չկա, հուզված է կրկնակի առիթով ու վստահ է, որքան հայտնի դարձավ Վահրամի ծնունդը, նույնքան հայտնի կլինի ապագայում։ Վահրամը կուզենք լավ իրավաբան, լավ բժիշկ, եթե սկան բանը կա ամբողջ աշխարհում ճանաչված է, թող Հայաստանում ճանաչված երիտասարդ։ Այնքան լավ եղն է երեխեն, որ գոնե հորը կտրի են խոպանից, խոպան է հերը, պապը խոպան է, գոնե այնպես օգնություն ընտան, որ էլ խոպան չերտան այդ մանգիկը օգնի է դոնց։ 7 միլիարդ երրորդին ճանաչին իրոք արդիկում է ծնվել, մեր երբ մոր երբ մանկան ծնտատունը, կեցը մեր ծնտատունը։ Գեղանուշ Աբրահամյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական, արդիկ։